ընկերներին Ամերիկայում։ Այսօր եւ մյուս հանդիպմանը շատ կարևոր թեմա է սոցիալ հուզական ուսուցումը։ Եվ ես ուզում եմ խոսքը փոխանցել մեր բանախոսներին, իրենք արդեն կներկայացնեն եւ իրենց եւ կխնդրենք, որ բոլոր հարցերը դուք գրեք chat box-ում եւ ներկայացումից հետո մեր բանախոսները կպատասխանեն հարցերին։ Խնդրեմ Լիլիթ ջան, խոսքը ձեզ փոխեմ։ Merci Նայինի ջան։ Բարև բոլորին, բարև ձեզ, բարի կալուստ։ Մենք ուրախ ենք, որ այսօր այստեղ ենք ձեզ հետ եւ շնորհակալ ենք, որ դուք միացել եք մեզ։ Ինչքան էլ սրտով կուզեինք ձեր համար հայերենով ներկայացնել, դժվար կլինի։ Բարեբախտաբար մենք այստեղ ունենք մեր սիրելի թարգմանիչը, որ նաեւ թերապիստ է, Ռեբեկա ջան։ Շատ լավ, բարև բոլորին, ողջույն, բայլուս եմ ասում, ես ուրեմն Ռեբեկա Թեկյանն եմ, մասնագիտությամբ հոգեթերապևտ եմ, բավականին ծանոթ թեմաներ այսօր կքննարկենք, եւ ուղղակի նաեւ նշեմ, որ գրավոր թարգմանությունը Ռուբինա Վասիլյանն է արել։ Next slide. Okay. Բարև ձեզ։ Բարև. So we are here to discuss social emotional learning. Մենք ստեղ ենք խոսելու սոցիալ հուզական ուսուցումը։ Okay, կներեք, mute եղավ։ Okay. Please remember that this is part A of a two-part presentation. Խնդրեմ հիշեք, որ ասի առաջի մասն է երկու մասի ցույցից։ Our team preparing part B is working hard to bring you many wonderful resources and a toolkit you'll want to be here for. Մեր երկրորդ խումբը պատրաստվում է եւ բավականին ջանք է տանում, որ ձեզ լավ ռեսուրսներ փոխանցեն։ As a reminder, that's on Thursday morning, 9 a.m. Armenia time. Հիշեցնեմ, դա կլինի 5 շաբթի առավոտ ժամը 9-ին Հայաստանի ժամով։ My name is Lilith Makurchan Rosenberg, and I've been practicing as a school psychologist for 20 years. Իմ անունը Լիլիթ Մկրտչյան Ռոզենբերգ է, եւ ես որպես դպրոցական հոգեբան եմ աշխատել ավելի քան 20 տարի։ Both in schools and privately with school-age children through adulthood. Եվ դպրոցներում են աշխատել եւ անհատապես երեխաների հետ մոտավոր 5 տարեկանից մինչեւ պատանիներ։ I really enjoy working directly with parents and teachers. Իմ համար շատ հաճելի է եւ ուսուցիչների հետ աշխատել եւ ծնողների հետ աշխատել։ To help them understand and support their kids' learning and mental health needs. Օգնել որ նրանք հասկանան իրենց երեխաների հոգեբանական կարիքները եւ սովորելու պահանջը։ Ani ջան։ Ani չենք լսում։ Կներեք։ Բարև, my name is Ani Magadichin Holloway. I have been a school psychologist for 13 years. Բարև, իմ անունը Անի Մկրտիչյան Holloway է եւ ես դպրոցական հոգեբան եմ եղել 13 տարի։ I have worked both in schools and privately, from preschool into adulthood. Աշխատել եմ եւ դպրոցներում եւ նույնպես դպրոցից դուրս անհատապես 5 տարեկանից մինչեւ չափահասների հետ։ My passion is stress reduction, mindfulness, and social emotional learning. Իմ հատուկ մոտեցումը կենտրոնացումը ավելի ստրեսի կարգավորելն է։ Can you repeat the other two again, please? Mindfulness and social emotional learning. Մտքային ներկայություն եւ սոցիալ հուզական ուսուցում։ Բարև բոլորին. My name is Tina Balasanyan. I've been a school psychologist for 12 years. Բարև բոլորին, ես Թինա Բալասանյան եմ եւ
դպրոցական հոգեբան եմ եղել 12 տարի։ My experience includes working with secondary school age students ages 14 to 18. Իմ փորձը նաև ներառում է պատանիների հետ աշխատել 14 տարեկանից մինչև 18 տարեկան։ In addition to helping students who struggle academically, socially, or behaviorally. Եվ նաև նրանք այն աշակերտները, որ վարքագիծով, էմոցիոնալապես կամ ակադեմիական ձևով խնդիրներ ունեն ուսուցման մեջ։ I have experience facilitating social and emotional learning through community building practices. Իմ փորձը սոցիալ հուզական ուսուցման աջակցության մեջ եղել է համայնքը աջակցելու մեջ ավելի խմբակային միջոցներով։ Next slide. And then the next one. Okay, so we as school psychologists believe these key points that you see here. Մենք որպես դպրոցական հոգեբաններ հավատում ենք այս հետևյալ կետերը, որ դուք տեսնում եք այստեղ։ Today, we hope to convey the importance of social emotional learning. Այսօր հուսով ենք, որ կկարողանանք ցուցադրել, թե ինչքան կարևոր է սոցիալ հուզական ուսուցումը and the specific skills, habits, and mindset եւ հատկապես այդ հմտությունները, մտածելակերպը եւ այդ ունակությունը that have positive impact on school climate, որ դրական ձևով կազդեն դպրոցի իրավիճակում, improve academic performance, կկարողանան օգնել ակադեմիական արդյունքը and reduce mental health issues. եւ կկարողանան նվաստեցնել հոգեբանական խնդիրները։ Next. We know that our students do better when academics and social emotional learning are taught together. Գիտենք, որ մեր աշակերտները ավելի լավ են աշխատում եւ ակադեմիականը եւ հույզերը միասին սովորում են։ Teaching students how to share ideas respectfully, Ուսուցանել երեխաներին, թե ինչպես կիսվել իրենց կարծիքները կամ գաղափարները միասին, have empathy for academically diverse peers, կարեկցություն ունենալ տարբեր հասակակիցների հանդեպ, push through challenges to meet their goals, հաղթահարել տարբեր խնդիրներ, որպեսզի իրենց առաջադրանքներին հասնել and control impulses, եւ կարողանալ այդ ավելի առանց տիրապետելու այդ ցանկությունները կարողանան տիրապետել are just as important as teaching them to read fluently, multiply, and write. Ինչապ կարևոր է ինչպես սովորել կարդալ, գրել եւ խոսել։ Next. Here is our agenda for today. Սա այսօրվա օրակարգն է։ And on Thursday morning's presentation, there will be more tools to teach SEL to students. Հինգշաբթի ավելի գործիքներ կվերանայենք ինչպես ուսուցանել այս ամենը երեխաներին եւ աշակերտներին։ Though we will have that today also. Բայց որոշ չափով այսօր էլ կունենանք։ Next. Ani? We're going to start by talking about the learning brain. Մենք պիտի սկսենք խոսել թե ինչ է նշանակում եւ ինչ է սովորող ուղեղը։ When a student feels calm and safe, they are open for learning. Երբ աշակերտը հանգիստ է եւ ապահով է զգում, պատրաստ են սովորելու։ Next. Executive functioning skills are an important component to learning. Գործադիր գործելույթը կարևոր մաս է սովորելու մեջ։
With all the information coming in, the brain needs skills to filter distractions. Այդ բոլոր ինֆորմացիան կամ տեղեկությունը, որ ներս է գալիս, ուղեղը պետք է կառավարի, թե ինչքան է, թե ինչ է իրեն խանգարում կամ խանգարող հանգամանք լինում։ Needed to set and achieve goals. Նաև որպեսզի իրեն առաջադրանքները որոշի And control impulses. եւ կառավարել այդ ակնթարթային ցանկությունները։ Like an orchestra conductor, it tells the brain what to do. Օրինակ, ինձ որ նվագավարը ասում է թե ով ինչ երաժշտությամբ նվագի, նույնիսկ այդ գործադիր գործառույթը ասում է թե ինչտեղ ուղեղը աշխատի։ Next. Next slide. So our executive functioning skills help us do lots of things. Մեր գործադիր գործառույթը օգնում է որ մեզ բավականին տարբեր բաներ անենք, They help us to complete tasks. օգնում է որոշ բաներ կատարել, These core brain processes lead to higher order thinking, այս հիմնական աշխատանքները նաև տանում են ավելի բարձրակարգ մտածելու and purposeful, goal-directed behavior. եւ նպատակային առաջադրանքի վրա կենտրոնացած վարքագծին ընտանում։ These skills begin developing in preschool years Այս հմտությունները սկսում են ավելի զարգանալ 4 տարեկանից կամ ավելի փոքր and don't fully mature till about 18 years of age for girls եւ աղջիկների համար մինչ 18 տարեկան շարունակում են զարգանալ and 21 years for boys. եւ տղաների համար մինչ 21 տարեկան։ So yes, girls are more mature than boys. Ուրեմն այո, աղջիկները ավելի հասուն են, քան տղաները։ Next. Did it come through? When we are calm. Oh, Երբ is մենք it հանգիստ on- ենք, Is the slide, the closet slide, do you guys see it correctly? Mhm. Okay, I don't see. Oh, there we go. Okay. When we are calm, everything is organized in our brain. երբ մենք հանգիստ ենք, ամեն ինչ կարգավորված է մեր ուղեղի մեջ, դասավորված է, When everything is organized, it's easier to find what you need. երբ ամեն ինչ դասավորված է, ավելի հեշտ է գտնել այն ինչ որ փնտրում ես։ This is how we can learn and remember new information. Այս ձևով մենք կարողանում ենք հիշել եւ սովորել նոր տեղեկություններ։ Next. Executive functioning skills strengthen significantly from childhood into teenage years. Գործադիր գործառույթը բավականին զարգանում է մանկության տարիներից մինչև պատանեկան տարիներին, It naturally develops բնականորեն զարգանում է and can be influenced by environmental enrichment. եւ նաեւ կարող ենք ազդեցություն ունենանք թե ինչպես է նա զարգանում միջավայրի կերպով։ However, stress and trauma can delay the development of these skills. Սակայն ստրեսը եւ տրավման կարող են ուշացնել այս զարգացումը։ Next. So now I'm going to briefly review the parts of our brain that help us learn. Հիմա հստակորեն ուղղակի մի քանի ուղեղի մասերը կնայենք, թե ինչն ենք օգտագործում այս ընթացքի համար։ First, we have the amygdala, our emotion center. Առաջինը ունենք ամիգդալան, մեր հուզական կենտրոնը, This acts as a security guard and only So- lets in information. սա որպես պաշտպան է, պաշտպանի դերում է եւ միայն տեղեկության մի մասն է ընդունում։ And it only does that when it feels safe.
Եվ այդ անում է միայն երբ ապահով է իրեն զգում։ The prefrontal cortex is where our Գլխուղեղի- executive functioning skills are. Գլխուղեղի նախածնային կեղևը ստեղ մեր գործառույթ գործադիրը ունի իր աշխատանքը։ And then we have the hippocampus. And this is Donate. where our memories are. Եվ ստեղ մեր հիշողություններն են պահվում։ So now I'm going to talk briefly about what happens when we are stressed. Հիմա մի փոքր խոսեմ, թե ինչ է լինում, երբ մենք ստրեսի մեջ ենք։ The amygdala stops information from getting in, Ամիգդալան արգելում է տեղեկություն, որ ներս մտնի, and it decreases the blood flow to our prefrontal cortex. եւ նվազեցնում է արյան հոսքը դեպի մեր գլխուղեղի նախածնային կեղևը։ Fear and anxiety shut down thinking. Վախը եւ անհանգստությունը չեն թողում ուղեղը մտածել։ This is called the stress response. Սա կոչվում է ստրեսային արձագանքը։ Our minds are built this way to help us fight or flight. Մեր ուղեղները այսպես են կառուցված, որ մեզ օգնեն կռվել կամ թռչել։ It is to help us run away from animals, Մեզ օգնում է կենդանիներից փախչել, not solve math problems. ոչ թե մաթեմ անել։ In modern times, we also sometimes freeze when we are too stressed. Այս օրերին նաև այսպես ասած սառում ենք, երբ մենք ստրեսի մեջ ենք։ This is why when we are all stressed, Սրա համար, երբ որ մենք ստրեսի մեջ ենք, we cannot think correctly and make proper decisions. չենք կարողանում ճիշտ մտածել եւ ճշգրիտ որոշումներ կայացնել։ And sometimes we say things that we regret. Եվ երբեմն բաներ ենք անում, որ զղջում ենք։ Next. So in current day, we don't have large animals to run away from. Այս օրերին մեծ կենդանիներ չունենք, որոնցից պետք է վազենք կամ փախչենք, But we still do experience stress. բայց դեռ զգում ենք ստրեսը։ Children who are exposed to constant stress or trauma Երեխաները, որոնք անընդհատ ստրեսի մեջ են կամ տրավմայի մեջ են, will have a more difficult time to cope. ավելի դժվար ժամանակ կունենան այդ ամենը անցալելու։ And as much as the child tries to learn, Եվ ինչքան էլ այդ երեխան փորձի սովորել, the weight of the stress keeps pulling them back. ստրեսի այդ քաշը իրեն անընդհատ ետ է պահում։ Okay. Next, and Tina. We can skip this. Childhood trauma can negatively impact learning, behavior, and relationships. Մանկական տարիների կամ երեխայի կարճ տարիների փոքր տարիների ընթացքում տրավման կարող է բացասականորեն ազդել նրա ուսուցման վրա։ Because of the way terror and fear create changes in the brain. Քանի որ վախը եւ սարսափը ուղեղի ֆիզիոնոմիան փոխում են։ A child who is in heightened state of alertness Երեխան, որ անընդհատ այդ այսպես ասած բաց կամ վառ վիճակի մեջ է, or persistent fear for their safety կամ անընդհատ վախի մեջ է իրենց ապահովության համար, experiences altered brain function and poor ability to process information. զգում է թե ինչպես է տարբեր աշխատում իր ուղեղը եւ ավելի վատ ձևով է ընկալում նոր տեղեկություններ եւ ընդհանուր process-ները ուղեղի։ Next. Trauma affects learning in many ways. Տրավման տարբեր ձևերով ազդեցություն է ունենում ուսումի վրա։ It causes difficulty processing verbal information.
Դժվարություն է առաջացնում վերբալ կամ բանավոր ինֆորմացիա process-անելու մեջ, difficulty recalling what was heard, դժվարություն է թե լսել եւ հիշել, վերհիշել թե ինչ է նոր ասված, difficulty retaining information, դժվարություններ այդ նոր տեղեկությունը պահել, պահպանել, delays in development of language and communication skills, ուշացում լեզվի եւ փոխհարաբերության զարգացման մեջ and it hinders creative play. եւ խոչընդոտում է այդ կրեատիվ եւ հետաքրքրական խաղը։ Next. Trauma affects student behaviors, Տրավման ազդում է աշակերտի վարքագծի վրա, students have difficulties processing social cues. նրանք դժվարություններ են ունենում հասկանալու սոցիալական կարգավիճակները։ They have difficulties with labeling and talking about feelings in an appropriate way. Դժվարություններ են ունենում ճանաչել եւ խոսել հույզերի մասին ընդունված եւ նորմալ տեսակետից։ And they have difficulties with self-regulating their behaviors. Նաեւ դժվարություններ ունեն, որ իրենց հանգստացնեն։ They have increased aggressive and impulsive behaviors. Ագրեսիան եւ այդ ակնթարթային վարքագիծը ավելի բարձրանում է։ Next. Trauma also creates difficulties with building relationships with adults and classmates in school. Տրավման նաեւ դժվարություններ է առաջացնում հարաբերություններ եւ հասակակիցների եւ դասընկերների մեջ եւ ուրիշ չափահասների մեջ։ Next. Trauma causes the brain to be in survival mode. Տրավման ավելի ուղղին տանում է, որ գոյատևելու ընթացքում լինի։ A student experiencing survival brain Աշակերտը, որ գոյատևող ուղեղ ունի այդ պահին, doesn't like the unknown. It wants clear and hard facts. չի սիրում անտեսանելին, ուզում է հստակ փաստեր։ For them, everything is good or bad and nothing in between. Նրանց համար ամեն ինչ կամ վատ, կամ լավ է եւ ոչ մի բան այդ արանքներ է։ A student in survival brain is panicky and obsessive. Գոյատևող ուղեղ ունեցող աշակերտը պանիկային է շատ մատնվում եւ կարա անհանգիստ լինի։ Is not calm or open to new things. Հանգիստ չեն եւ բաց չեն նոր բաների։ Wants to get work done quickly. Ուզում են գործը առաջ տանել շատ արագ ձևով, Is afraid to get things wrong. վախենում են սխալանելուց, Afraid to make mistakes or look stupid. նաեւ վախենում են սխալվելուց կամ ավելի ցածր դասվելուց, They're afraid to get picked on. վախենում են նաեւ որ մեկը իրենց, այսպես ասած, ձեռ առնի, So they might not want to raise their hand. եւ դրա պատճառով հնարավոր է որ չուզենան իրենց ձեռքը բարձրացնեն And they have doubt in their skills. եւ կասկածում են իրենց հմտությունները։ So essentially, survival brain takes over their learning brain. Ուրեմն գոյատևող ուղեղը լրիվ անցնում է սովորող ուղեղը, Which makes sense because it's always trying to save your life. ու հասկանալի է որտեվ իր նպատակը կյանքը փրկելն է, ապահովություն պարգևելն է։ The longer and longer a student is in survival brain, Ինչքան երկար որ
աշակերտը գոյատևող ուղեղի մեջ է գտնվում, it gets harder to get back into learning brain. այդքան ավելի դժվար եւ երկարատև է լինում հետ գալ սովորող. So the best way to keep students in learning brain Լավագույն ձևը, որ աշակերտներին պահենք այդ սովորող ուղեղում, is to help students feel safe and supported by the adults around them. կլինի, որ այդ աշակերտները զգան աջակված եւ ապահով իրենց շուրջի մեծերի կողմից. Next. There is a direct connection between stress and learning. Ուղեղ կապ կա ստրեսի եւ սովորելու ուսուցելու մեջ. It's clear when kids are stressed, it's tough for them to learn. Պարզ է, երբ երեխաները ստրեսի մեջ են, ավելի դժվար է, որ իրենք սովորեն. Lowered stress improves academic outcomes. Ավելի ցածր ստրես նաեւ նշանակում է, որ ավելի բարձր ակադեմիական կարողություններ. Next. We don't have time to show this video. It's a YouTube video, but we've left the link for you to watch later. Այսօր ժամանակ չունենք այս YouTube վիդեոն դիտենք միասին, բայց այստեղ սիրկեն ցույց ենք տվել, որ դուք կարողանաք հետո նայեք. It explains how the survival brain takes over the learning brain. Բացատրում է, թե ինչպես գոյատևող ուղեղը ավելի առաջ է գնում, քան սովորող ուղեղը. Next. So individuals respond differently to situations. Անհատները տարբեր են արձագանքում նույն իրավիճակներին. It is our individual perception, Մեր անհատ հասկացողությունն է, psychological reaction, հոգեբանական արձագանքը and physiological reaction that determines if we are in stress or trauma. եւ մեր ֆիզիոլոգիական արձագանքը, որ տրամադրում է տրավմայի մեջ ենք կամ ոչ. Next. At this time, we all have concerns about the welfare of our students. Մենք բոլորս հիմա անհանգստություն ունենք եւ կարեւոր է, որ իմանանք, որ մեր աշակերտները լավ իրավիճակում են գտնվում. Especially our displaced students who have experienced trauma and excess stress. Մանավանդ այն աշակերտները, որ իրանց տներից փախչել են եւ ավել ստրես են զգացել. We wanted to point out that having experienced adverse childhood experiences Ուզում ենք նշել, որ բարդ փորձություններ ունենալ վաղ տարիներում does not mean a child is having a traumatic response. չի նշանակում, որ տրավմատիկ արձագանք է ունենում այդ երեխան, or that they will experience poor life outcomes. կամ որ իրենց կյանքը ավելի դժբախտ կլինի. With social emotional practices, Սոցիալ հուզական գործիքներով we create the safe and supportive environments մենք ստեղծում ենք ապահով եւ աջակցող միջավայր, that serve as a buffer against the effects of adversity and trauma. որը օգնում են որպես պարիսպ կամ պաշտպան այդ փորձությունների եւ տրավմայի հանդեպ. Ani? Ani, make sure you unmute. Sorry. Okay. We know that stress and trauma is the biggest negative impact on our learning. Գիտենք, որ ստրեսը եւ տրավման ամենաշատ ազդեցությունն ունի բացասականորեն մեր ուսուցման վրա. The one thing that has been shown through research Մեկ բանը, որ հետազոտությունը ցույց է տվել, to reduce our stress որ մեր ստրեսը նվաստեցնում է and increase our ability to cope with trauma
Եվ բարձրացնում է մեր ունակությունը, որ տրավմայի հետ դեմ առնենք, is social emotional learning. սոցիալ հուզական ուսուցումներ։ Social emotional learning is a process Սոցիալ հուզական ուսուցումը ընթացք է, through which all young people acquire and apply the skills որոնց միջով երիտասարդ կամ մանուկները կարողանում են այդ հմտությունները զարգացնել եւ առաջացնել and attitudes to show empathy for others, վարքագիծը կարեկցություն ցույց տալը, establish and maintain supportive relationships, հիմնավորել աջակցող հարաբերություններ and make responsible and caring decisions. եւ որոշումներ կայացնել, որոնք օգտակար են։ Next. Social emotional learning is the process through which young people and adults Սոցիալ հուզական ուսուցումը այդ ընթացքն է, որ երեխաները եւ չափահասները learn and apply skills for self-awareness, սովորում են այդ հմտությունները ինքնագիտակցության, self-management, ինքնակառավարման, social awareness, սոցիալական իրազեկում, relationship skills, հարաբերությունների հմտություններ and responsible decision making. եւ պատասխանատու որոշումների կայացում։ Our executive functioning skills are responsible for all of these areas. Մեր գործադիր գործառույթը պատասխանատու է այս 5 ոլորտների համար։ As I go through each area, Ամեն կետի մեջով անցնելուց I want you to think about the students you work with. ուզում եմ որ դուք մտածեք թե այն աշակերտների մասին, որոնց հետ դուք աշխատում եք։ Perhaps you know some students who are really good with this, Միթե աշակերտներ եք ճանաչում, որ բավականին հմուտ են այս ամենի մեջ, or others that may struggle. կամ ուրիշներ, որ ավելի դժվարություններ են ունենում։ Next. Self-awareness is the knowing oneself Ինքնագիտակցությունը դա ինքնիրեն ճանաչելն է and recognizing one's emotions. եւ ճանաչել նաեւ հույզերը։ It's an awareness of one's strengths and limitations. Գիտակցում է մեկի ուժերի եւ սահմանափակումների։ Next. Self-management is managing one's emotions and thoughts. Ինքնակառավարումը կառավարել է մտքերը եւ վարքագիծը, Managing behaviors to achieve goals. եւ կառավարել այդ վարքագիծը որպեսզի նպատակների եւ արդյունքների հասնել։ Next. Social awareness is a key aspect of relationship skills. Սոցիալական իրազեկությունը կարևոր բանալի է հարաբերությունների հետ կապված։ It is more of an internal thought process Ավելի ներքին մտածելու ընթացք է and not so much the action. եւ ավելի քիչ գործարք։ It is having an understanding of others Դա է որ հասկացողություն ունենանք ուրիշների հետ կապված and having empathy for their unique circumstances. եւ կարեկցություն ունենալ նրանց իրավիճակների եւ իրադարձությունների համար։ Next. Relationship skills are the foundation to building Հարաբերությունների հմտությունները հիմքն են, որպեսզի կառուցենք and maintaining healthy relationships. եւ պահպանենք առողջ հարաբերություններ։ This includes solving conflict, Սա ներառում է կոնֆլիկտները լուծել,
communicating clearly, հստակորեն եւ բարձ ձևով արտահայտվել and listening actively. եւ ակտիվորեն լսել։ Next. Responsible decision making is the ability to make ethical choices Պատասխանատու որոշումներ կայացնելը էթիկական որոշումներ կայացնելու ունակությունն է and constructive choices. եւ ավելի շեն որոշումներ։ It requires patience and thought. Պահանջում է համբերություն եւ մտածել։ Thinking before acting. Մտածել նախքան շարժվել, գործել։ Next. Social emotional learning can have a positive impact on school climate Սոցիալ հուզական ուսուցումը կարող է դրական ձևի ազդել դպրոցական միջավայրին and promote many academic, եւ օգնել, որ ակադեմիական, social, սոցիալական and emotional benefits for students. եւ հուզական առավելություններ աշակերտների համար։ The most important impact for our Armenian students Ամենակարևոր արդյունքը մեր հայ աշակերտների համար is the reduced emotional distress. նվազագույն ստրեսային հուզական արձագանքն է։ Because remember, a calm and safe mind Որովհետեւ հիշեք հանգիստ եւ ապահով ուղեղը is a mind open to learning. ուղեղը որ բաց է սովորելու։ Next. So the most immediate goal of any program Ուրեմն ամենամիջական նպատակը ցանկացած ծրագրի կամ ծրագրի is to help students feel seen, դա է որ օգնել աշակերտներին որ տեսված զգան, heard, and empowered. լսված եւ զորացած։ By feeling this support and security, Զգալով այդ աջակցությունը եւ ապահովությունը they can begin to understand themselves better նրանք կարող են սկսել ինքն իրենց ավելի լավ հասկանալ, which in turn provide a foundation for better adjustment ու ապա կարողանում են հիմք գործել, որ ավելի հանգիստ ձևով հարմարվեն and academic performance. եւ ակադեմիական արդյունքը ավելի լավ է լինում։ Next. And I'll go to the video, right? Yeah, on behalf of ASPA, we'll be sharing a video on integrating SEL in the classroom. Ասպայի շնորհիվ մենք կկիսվենք մի վիդեո թե ինչպես սոցիալ հուզական ուսուցումը դասարանի մեջ գործածել։ A very special thank you to Narine, Fimi, and Rebecca. Շատ հատուկ շնորհակալություններ Նայնեին, Ֆիմիին եւ Ռեբեկային։ Okay, հիմա վիդեոն ցույց կտանք։ I need to stop sharing it. Yes, Եվ yes, Անի։ Սոցիալ հուզական ուսուցումը եւ ինչպես կիրառել ուսուցման հմտությունները դպրոցում։ Սոցիալ հուզական ուսուցումը հույզերը հասկանալու, զգացմունքները կարգավորելու, ուրիշների հետ լավ հարաբերությունների մեջ լինելու, նպատակներ դնելու, պատասխանատու եւ հոգատար որոշումներ կայացնելու եւ կարեկցանք արտահայտվելու կարողություն է։ Ավելի մոտիկից նայենք հետազոտությանը։ Հետազոտությունը ցույց է տվել, որ սոցիալ հուզական ուսուցումը բարձրացրեց ակադեմիական կատարողականը 11%-ային կետով, նվազեցրեց ագրեսիան ու հուզական հյուծվածությունը եւ բարելավեց դրական վերաբերմունքը եսի եւ ուրիշների նկատմամբ։ Սոցիալ հուզական ուսուցումը հասցեագրում է 5 հիմնական ոլորտները՝
ինքնագիտակցություն, ինքնակառավարում, սոցիալական իրազեկում, հարաբերությունների հմտություններ և պատասխանատու որոշումների կայացում։ Ինքնագիտակցություն դա մտքերը և հույզերը հասկանալու, ուժեղ կողմերը և սահմանափակումները ճանաչելու ունակություն է, ինչպես նաև անդրադարձումն այն բանի, թե ինչ է նշանակում լինել խմբի կամ համայնքի մաս։ Դասարանում ինքնագիտակցությունը զարգացնելու համար ձեր ուսանողների հետ զբաղվեք մտազբաղ մեդիտացիայով։ Միացրեք ուղղորդող մեդիտացիայի ձայնագրությունը կամ բարձրաձայն կարդացեք, որը կօգնի ձեր ուսանողների նվազեցնելու ստրեսը և անհանգստությունը։ Ստրեսի ստուգումները օգնում են երեխաներին միացնել իրենց մտքերն ու զգացմունքները։ Պարբերաբար ուսանողներին հանձնարարեք ստուգել և գնահատել իրենց մոտ ստրեսի մակարդակը 1-ից 10 սանդղակով։ Սա կարևոր հմտություն է, որը կօգնի կառուցել ինքնագիտակցությունը։ Բարձրացրեք ձեր ուսանողների հուզական բառապաշարը, քննարկելով զգացմունքները գրքերում, պատկերներում և լրատվամիջոցներում։ Օգնեք ուսանողներին ճանաչել իրենց և ուրիշների զգացմունքները։ Սկսեք ամեն օրը ուսանողներին 5-ից 10 րոպե տրամադրելով գրավոր հուշումներին պատասխանելու համար։ Ռեֆլեկտիվ գրությունն օգնում է ուսանողներին սովորել իրենց մտքերի և զգացմունքների մասին և անդրադառնալ նրան, թե ինչ է նշանակում լինել խմբի կամ համայնքի մաս։ Ինքնակառավարումը ներառում է տարբեր իրավիճակներում մտքերի, հույզերի և վարքի կարգավորման օգնող ախտահարման ռազմավարությունների ուսուցում։ Ինքնակառավարումը ներառում է նաև նպատակադրում և իրականացում։ Ստրեսի կառավարման համար կարող են օգտագործվել հաղթահարման տեխնիկաները, ինչպիսիք են հիմքային վարժությունները և խորշնչելը։ Ուսանողներին սովորեցնել իրենց մտքերը և զգացմունքները կառավարելու և կարգավորելու հմտությունները կյանքի կարևոր հմտություն է։ Դրական ինքնախոսակցությունն օգնում է միտքը բացասականից տեղափոխել խնդիրների լուծման մոտույց։ Դասընթացավարները կարող են օգնել կառուցել ուսանողի ուժեղ կողմերը, ուսուցանելով դրական ինքնախոսք։ Մարտահրավեր նետեք ձեր ուսանողներին անձնական նպատակներ դնելու իրենց առջև։ Դիտեք առաջընթացը և նշեք նպատակին հասնելուն ուղղված նվաճումները, մեծ կամ փոքր։ Սոցիալական իրազեկությունը սոցիալական ազդանշանները հասկանալու, ուրիշների հեռանկարը տեսնելու, կարեկցանք ցուցաբերելու, բազմազանությունը գնահատելու և տարբերությունները հարգելու ունակությունն է։ Կազմակերպեք խմբային շրջանակներ, տարբեր թեմաներ քննարկելու համար։ Սովորեցրեք ուսանողներին փնտրելու սոցիալական նշաններ, ինչպիսիք են աչքի շփումը, դեմքի արտահայտությունները, ժեստերը և մարմնի լեզուն։ Ընդգծեք կիսվելու, ինչպես նաև ուրիշների հեռանկարները։ Ուսուցանեք բազմազանությունը կարդալով գրքեր տարբեր մշակույթների, էթնիկ պատկանելիության, դավանանքի և ծագման մարդկանց մասին։ Քննարկեք նմանություններն ու տարբերությունները և ներառեք դասեր կարեկցանքի մասին։ Ուսուցիչները կարող են օգնել ուսանողներին զարգացնել կարեկցանքը, ճանաչելով, թե ինչ զգացում է ուրիշի տեղում լինելը։ Կարեկցանքի օրինակը տվեք և ամրապնդեք այնպիսի արտահայտություններով, ինչպիսիք են «Լավ ես, ինչպես կարող եմ քեզ օգնել»։ Հարաբերությունների հմտությունները ներառում են հստակ շփվելու, ետ ու առաջ խոսակցություններ վարելու, ուրիշների հետ համագործակցելու և կոնֆլիկտները կառուցողաբար լուծելու ունակություն։ Լավ հաղորդակցությունը ամուր հարաբերությունների էական մասն է։ Սովորեցրեք վերբալ և ոչ վերբալ հաղորդակցման հմտությունները, ինչպես նաև խոսակցություններում հերթափոխի ընդունման կարևորությունը։ Համագործակցային խաղով ուսանողներին սովորեցրեք, թե ինչպես կարելի է նախաձեռնել խաղ հասակակիցների հետ, հարց տալով կամ ընդհանուր բան գտնելով։ Թույլ տվեք, որ երեխաները հնարավորինս անկախ ուսումնասիրեն ու միասին աշխատեն։ Սովորեցրեք ուսանողներին պատշաճ կերպով լուծելու հակամարտությունը, անելով «ես» հայտարարություններ, մտածելով խնդիրների հնարավոր լուծումների մասին և համաձայնության գալով փոխզիջման շուրջ։ Պատասխանատու որոշումներ կայացնելը խնդիրն ի հայտ կառուցողական որոշումներ կայացնելու կարողություն է, հաշվի առնելով էթիկական պատասխանատվությունը։ Ձեր աշակերտներին ներգրավեք դասարանական պայմանագիր կազմելու մեջ,
ուրվագծելով կանոններն ու սպասելիքները։ Երբ ուսանողները որոշումների կայացման մաս են կազմում, ավելի հավանական է, որ նրանք հետևեն դպրոցի և դասի կանոններին։ Պատասխանատու որոշումներ կայացնելու պրակտիկան կարող է ուսուցանվել հավաքելով ուսանողներին իդեմս ուսանողական խորհրդի, քննարկելու ձեր դասարանի կարիքները և առաջիկա իրադարձությունները։ Որպեսզի օգնել ուսանողներին հասկանալ, թե ինչպես են իրենց գործողություններն ազդում ուրիշների վրա, սովորեք ձեր դասարանի հետ դժվարին որոշումներ կայացնել։ Դա կարելի է անել ենթադրական իրավիճակների ցանկի միջոցով, ըստ որի նրանք ստիպված են կարևոր ընտրություններ կատարել։ Դպրոցները էական դեր են խաղում մեր ազգի ապագա սերունդը դաստիարակելու գործում։ Սոցիալ հուզական ուսուցումը և դասավանդումը դպրոցներում կարող է դրականորեն ազդել ուսանողների սոցիալական փոխհարաբերությունների, ակադեմիական կատարողականի և ընդհանուր հուզական գործունեության վրա։ Մեր երեխաներն արժանի են լավագույն կրթությանը, որն ընդգծում է սոցիալ հուզական կարողության կարևորությունը։ Thank you, կներեք մի քիչ connection-ը վատեր, բայց հույսում եմ բոլորը տեսաք և լսեցիք։ Rebecca նորից կարող է share անել presentation։ Thank you. We hope you enjoyed the video, and if you have any questions, please put them in the chat box. Հուսով ենք սիրեցիք վիդեոն և եթե հարցեր ունեք, խնդրում ենք chat box-ի մեջ ներառեք ձեր հարցերը։ So we wanted to share that effective teachers are already great SCL role models. Ուզում ենք նշենք, որ ուսուցիչները, որ արդեն օգտագործում են սոցիալ հուզական ուսուցումը, լավ օրինակներ են ծառայում աշակերտների համար։ They use these practices in their classroom structure. Օգտագործում են այս գործիքները իրենց դասարաններում։ It is important to note that it matters how teachers talk to their students. Նաև կարևոր է նշենք, թե կարևոր է թե ինչպես են ուսուցիչները խոսում իրենց աշակերտների հետ։ Teacher language should encourage Ուսուցիչի լեզուն պետք է աջակցել students to monitor and regulate their own behavior աշակերտները, որ նայեն եւ չափեն իրենց կարգավիճակը եւ վարքագիծը with warmth and support. ջերմությամբ եւ աջակցությամբ։ Students look at their teachers to learn from their positive ways. Աշակերտները նայում են նրանց ուսուցիչներին, որ իրենց դրական կողմերից սովորեն, as they learn to encourage others. Եվ սովորում են ինչպես ուրիշներին աջակցել կամ քաջալերել, display empathy, կարեկցություն ցուցաբերել, or solve conflicts. Եվ կոնֆլիկտները լուծել։ Next. SCL in the classroom means having a supportive classroom environment. Սոցիալ հուզական ուսուցումը նշանակում է, որ դասարանի միջավայրը քաջալերական եւ աջակցող է։ It includes community building. Նաև ներառում է համայնքի կառուցում, where students feel like they're in it together with their learning and reaching their goals. Որտեղ որ աշակերտները զգում են, որ միասին են եւ միասին նպատակներին կարող են հասնել.
It includes establishing and maintaining a sense of belonging and emotional safety. Նաև ներառում է այդ պատկանելիությունը եւ հուզական անվտանգությունը կամ ապահովությունը, And it includes student-centered discipline. եւ նաև մտնում է ուսանողակենտրոն կարգապահություն։ At the core of a supportive classroom Աջակցող դասարանում կենտրոնում is a caring and engaging teacher հոգատար եւ ակտիվ ուսուցիչ է, who establishes authentic, trusting relationships with each student. ով կառուցում է անկեղծ եւ վստահող հարաբերություններ ամեն աշակերտի հետ։ Next. The following are some sample activities for SCL in the class. Սոցիալ հուզական ուսուցման դասարանում։ Next. For example, giving students time in the day to calm down and think to themselves. Օրինակ աշակերտներին առիթ տալ օրվա ընթացքում, որ իրենց հանգստացնեն։ Next. When students are taught to be in tune with their feelings, Երբ աշակերտներին սովորեցնում ենք, որ հասկանալ իրենց հույզերը, students can apply coping skills before their feelings become too overwhelming. նրանք կարող են փորձել կարգավորել նախքան այդ ամենը իրենց ծանրաբեռնի։ Next. Students are not always aware of their stress levels. Աշակերտները միշտ չի, որ ճանաչում են կամ իմանում են, հասկանում են իրենց ստրեսի սահմանները։ It helps to take time in their day Օգնում է, որ օրվա ընթացքում ժամանակ դնել, to stop and think, to For stop and Kangaroo. to stop and check in with themselves. որ կանգ առնեն եւ իրենց հսկեն, վերանայեն And assess their own stress levels. եւ տեսնեն, թե իրենց ստրեսի սահմանները որտեղ է գտնվում։ For example, a stress check worksheet is a great tool to use. Օրինակ, ստրեսի ստուգման թերթիկը լավ գործիք է օգտագործել։ As students become more aware of their emotional state, Աշակերտները սկսում են ավելի հասկանալ, թե հուզական իրավիճակը որտեղ է գտնվում, they can utilize coping strategies to help them navigate stressful times safely. եւ կարող են ուրիշ միջոցներ օգտագործեն, որ ապահովության գնան իրենց հույզերը կառավարելու ընթացքով։ Next. Consistent, predictable routines help reduce stress. Սպասող եւ նման ռեժիմները կամ սովորությունները օգնում են, որ անհանգստությունը նվաստեցնի աշակերտների մեջ։ And they facilitate learning for all students. Եվ օգնում է այդ ուսուցումը բոլոր աշակերտների համար։ Especially for students who have experienced trauma. Նամանավանդ այն աշակերտները, որ տրավմայի փորձություն են ունեցել։ Next. Student-centered discipline is the classroom management strategies that a teacher uses in the classroom. Ուսանողների դաստիարակության կենտրոնը այն միջոցներ են, որ ուսուցիչը օգտագործում է, որ կառավարի դասարանը։ It motivates students to want to behave in the classroom. Աջակցում է այդ աշակերտներին, որ ճիշտ վարքագիծ ունենան եւ հետևեն այդ դրված սահմանադրություններին։ Student-centered discipline is consistent and fair. Աշակերտակենտրոն դաստիարակությունը հստակ է եւ արդար է։ It maintains trusting and respectful relationships in the classroom. Պահպանում է վստահող եւ ապահով հարաբերություններ դասարանում։ Next.
Some samples of student-centered discipline include classroom rules. Օրինակներ այս ուսանողակենտրոն կանոն միջոցների ներառում են դասարանի կանոնները that are developed together and positively phrased. Որ միասին են զարգացնում կամ գրվում եւ ավելի դրական են նշված լինում. When students have input in the classroom rules, Եվ աշակերտները նաև մաս են ունենում որոշել թե ինչ է մտնում դասարանի կանոնների մեջ, they have more buy-in or they are more motivated to follow them. ավելի հավանական է եւ ավելի մեծ շարժարիթ ունեն, որ իրենք հետևեն այդ կանոնները. Next. This is a great visual to post in the classroom, possibly in the calm zone. Սա լավ նկար է ցուցադրել դասարանում, օրինակի համար այդ հանգստանալու տեղը. Students can reference this image to practice coping skills. Աշակերտները կարող են այս նկարին նայել, որպեսզի հասկանան թե ինչպես կարող են կարգավորել իրենց իրավիճակը կամ հույզերը, when they experience frustration, disappointment, or stress. Եվ ստրեսի մեջ են լինում, բարկացած կամ նյարդային իրավիճակում են գտնվում. Next. This think sheet gives students a step-by-step process for decision making. Այս մտածելու թերթիկը արիթ է տալիս, որ քայլ առ քայլ իրենք հարցերի միջոցով իրենց քայլերը որոշել եւ որոշումներ կայացնել. It teaches them to evaluate their own actions. Սովորեցնում է ինչպես գնահատել նրանց շարժումները եւ որոշումները. To evaluate their impact on others. Գնահատել իրենց ազդեցությունը ուրիշների վրա. And what they could have done differently. Եվ ինչ կարող են անեն, որ այլ ձև լիներ. This teaches students to take responsibility for their behavior. Սա սովորեցնում է աշակերտներին եւ երեխաներին, որ պարտականություն վերցնեն եւ պատասխանատվություն վերցնեն իրենց գործերի եւ շարժումների համար. Next. This worksheet teaches students to evaluate their choices and plan ahead. Այս թերթիկը սովորեցնում է երեխաներին, որ գնահատեն իրենց ընտրությունները կամ որոշումները եւ ավելի ապագայի համար որոշումներ կամ ծրագիր կազմեն. Next. This is a checklist we created for teachers about SEL in the classroom. Սա հարցաթերթիկ է կամ ստուգաթերթիկ է, որ ուսուցիչները կարողանան նայեն իրենց դասարաններում. The strategies shared on this checklist were also discussed in the video we shared. Այս միջոցները թերթիկում նաև վիդեոյի մեջ են ներառված. It will also be included in the toolkit, that workbook that we will be sharing with you. Նաև գործիքներում կգտնվի եւ այն գրքույկում, որ ձեզ հետ կկիսվենք. Next. We'll come back to this one. Next. Քիչ վերջը սրանք կներից կգանք. So psychologists define resilience as the process of adapting well in the face. Ուրեմն հոգեբանները դիմացկունությունը նկարագրում են In the face of adversity, trauma, որ դրական արձագանք կա տրավմայի, ստրեսի, tragedy, տխրության կամ վշտի, threats, սպառնության or significant sources of stress. կամ այլ ձևերով, որ ստրեսը իրանց փոխանցվում են. Our families and students Մեր ընտանիքները եւ մեր աշակերտները in Armenia and Artsakh
Արցախում եւ Հայաստանում come from a history of strong and resilient people. գալիս են պատմությունից եւ գեներից զորավոր եւ դիմացկայուն կամ դիմացկունություն ունեցող ազգից։ And since school is the place where children spend most of their time, Եվ քանի որ դպրոցը այն տեղն է, որ երեխաները մեծ ժամանակվա մասը անցկացնում են, it is the most ideal setting ամենաիդեալական իրավիճակն է կամ միջավայրն է, to facilitate resilience որ օգնել զարգացնել այս դիմացկունությունը and hope for our students եւ հույսը մեր աշակերտների համար։ through social emotional learning. Սոցիալ հուզական ուսուցման միջոցով։ Next. Please do remember to take care of yourselves. Խնդրում ենք հիշեք, որ ձեզ հոգ տանեք, You are doing a lot for your students, դուք շատ բան եք անում ձեր աշակերտների համար and you must fill your own cup. եւ դուք պարտավոր եք ձեր բաժակը լցնելու։ All of these tips for students Այս խորհուրդները աշակերտների համար, are also for us as adults to use. նաև խորհուրդներ են մեր համար, որպես չափածներ, որ մենք նույնպես օգտագործենք։ Okay. Next. Okay, so this is another YouTube video that we really love and wanted to share, but we don't have time to play today. Սա մի ուրիշ վիդեո է, որը գտնում է YouTube-ում, որ մենք շատ ենք սիրում, բայց ափսոս այսօր ժամանակը չունենք այդ միասին նայելու։ It's a beautiful video titled Educate the Heart. Գեղեցիկ վիդեո է, որի վերնագիրն է սովորեցրեք կամ ուսում տվեք սրտին։ When you have a couple of minutes, please watch it if you get the chance. Երբ մի քանի րոպե ժամանակ ունենաք, խնդրեմ նայեք, երբ առիթ ունենաք։ Next. Okay, we're coming to a close, but we have one very special resource we're excited to share with you before taking questions. Մեր ավարտին ենք մոտենում, բայց կարևոր ռեսուրս ունենք ձեր հետ կիսվելու նախքան ձեր հարցերին անդրադառնալը։ Thank you for being here today. Շնորհակալ ենք, որ այսօր մեզ հետ գտնվեցիք։ We look forward to being back in a few days. Եվ ուրախ ենք եւ սպասում ենք, որ քանի օր վերջը նորից միասին կլինենք։ And our Part B team will provide you with even more resources to implement SEL in the schools. Եվ մեր երկրորդ մասի խումբը կկարողանա ավելի ավելացնել ձեր գործիքները, թե ինչպես կիրառել եւ օգտագործել սոցիալ հուզական ուսուցումը դասարաններում։ Next. We have to go back. Oh, sorry, that's okay. Actually, at this point, Rebecca, are you going to share the drive? It's already on your screen, Yeah, right? she has the link, yeah. Okay, so while you're looking for that, I would like to present Anna Page, who will review this wonderful workbook with you that is already translated into Armenian. Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ հնարավորություն ունեմ ներկայացնելու այս գրքույկը։ I'll switch over to English. My name is Anna Page. I've been a school psychologist for 10 years. Իմ անունը Anna Page է, ես դպրոցական հոգեբան եմ եղել 10 տարի։ I'm also a licensed educational psychologist and have a certification in applied behavioral analysis. Նաև լիցենզիան եմ հատուկ ուսուցման սովորեցնող միջոցների հետ կապված եւ նաև ատեստավորված եմ ABA, այսինքն աուտիզմ ունեցող երեխաների եւ չափահասների հետ աշխատելու համար ատեստավորում։ The activities in this workbook, shortly to be projected,
are a resource to assist and facilitate. Այս գրքույկի մեջի տարբեր ռեսուրսները եւ փորձերը գործիքներ են, որ կարող եք կիսվելու իջնել դիտել։ Primarily to facilitate conversations with students. Resources. Հիմա ձեզ նորից ցույց կտամ, թե որտեղ եւ ինչպես գտնեք այդ հատուկ գրքույկը։ Սոմով վերապատրաստումներ։ If you can scroll down to the table of contents. There you go. So the activities in this workbook are to facilitate conversations with students about their emotions, thoughts, and actions. Այս գրքույկները օգնում են երեխաները ավելի հասկանան նրանց հույզերը, մտքերը եւ վարքերը։ There are elements of social emotional learning as well as cognitive behavioral therapy. Սոցիալ հուզական ուսուցման ոլորտից նաեւ կան եւ նաեւ ավելի կոգնիտիվ վարքագծային թերապիայից հանված տարբեր գործեր։ So the activities have been designed to be in general progression, but can be used out of order as well. Այս թերթիկները դասավորված են, որ այս ուղղությամբ օգտագործվել, բայց նաև կարող եք տարբեր տեղերից սկսել եւ տարբեր կետերից սկսել։ Depending on the developmental ability of the child and your professional discretion. Կախված թե ինչ զարգացում ունի եւ զարգացման կարողություն ունի այդ երեխան եւ ձեր որպես մասնագետ նաեւ ձեր որոշումը եւ հասկացողությունը։ The main goals of the workbook are to improve emotional awareness. Հիմնական նպատակը գրքույկի նաեւ դրանք են, որ բարելավել հուզական ճանաչումը, the development of healthy coping skills, բարելավել ավելի լավ միջոցներ կարգավորելու տարբեր հույզեր, how thoughts, feelings and actions are connected, ինչպես մտքեր, զգացմունքներ եւ վարքեր կամ վարքագծերը իրար կապված են, and building goals and goal-directed behaviors, so problem-solving skills. Եվ նպատակներ կառուցել եւ ինչպես ավելի նպատակային ձևով ծրագիր գծել եւ հարցեր լուծել։ So everything that has been discussed and presented basically in this presentation. Մի խոսքով այն ամենը, ինչ որ այսօր եւ մեր լեկցիայի ժամանակ խոսել ենք։ If you want to scroll down through some of the pages, or it's up to if everybody wants to explore on their own. Եվ դուք ինքներդ կարող եք տեսնել եւ այս գրքից օգտվել եւ նաեւ զանազան էջերը։ I think it'd be nice if we can scroll a little bit just to present some of the activities. Sure. Ցույց կտանք մի քանի տարբեր օրինակներ։ Is there a specific one you want me to show? Let's go down a few pages. The first couple of pages are, like I said, developing that awareness, social emotional awareness. So how am I feeling? What do feelings look like on my face? Սա ավելի կենտրոնացած է զգացմունքների հետ կապված եւ թե ինչպես են զգացմունքները երևում իմ դեմքի կամ երեսի վրա։ Կամ ուրիշների դեմքի։ Կամ ուրիշների եւ ուրիշների դեմքի վրա։ The next few activities focus on, if you want to scroll down, looking at the intensity of different feelings. Հաջորդ
մի խումբ թերթիկները ավելի կենտրոնում են թե ինչ աստիճանի է տարբեր զգացմունքները. If you can scroll down. And then building coping skills. So what are ways to decrease and increase intensity? Եվ նաև հմտություններ ստեղծել, որ կարողանան կառավարել ինչպես ավելացնել այդ աստիճանը կամ նվաստացնել այդ աստիճանը, թե ինչ կարգի ենք զգում այդ զգացմունքը. Go ahead and scroll a little more. Breathing exercises and, oh, can you go back to that last one, please? This is where we try to tie behaviors and feelings by assisting our students to identify how our feelings may be different from others. Ստեղ փորձում ենք զգացմունքները եւ վարքագիծը իրար կապել, որպեսզի աշակերտը կարողանա հասկանալ թե ինչպես է իրեն զգացմունքը եւ վարքագիծը ազդում ուրիշի վրա եւ հակառակը. Exactly. And how this might look in different people. Եվ ինչպես է տարբեր մարդկանց մեջ. Go ahead and scroll down. This is a sentence completion. If a student is having difficulty coming up with their own thoughts and identifying their feelings. Սա նախադասության համարում է, եթե երեխան կամ աշակերտը դժվարություն է ունենում ինքնին արտահայտվելու. Keep scrolling. And then the next couple of pages look at connecting those thoughts and feelings and behaviors. Եվ հաջորդ մի քանի էջերը նայում են թե ինչպես կապել եւ փոխել այդ մտքերը, զգացմունքները եւ վարքը. Go ahead and scroll down a little bit more. And the idea here is that as students are building more and more awareness of their feelings and how it affects their thoughts, that they're developing the coping skills to change their behaviors. Եվ նպատակները ստեղ արդեն կլինի թե ինչպես այդ իրազեկումը ավելի հասկանալը իրենց զգացմունքը, մտքերը եւ վարքագիծը եւ ինչպես ավելի հմտություն ստեղծել այդ ամենը կառավարելու ու այդ տարբեր միջոցները օգտագործելու կիրառելու. Beautifully said. All right. And these last two are actually exactly what was shared during the presentation about choices. There's also an I statement. If you go back to the previous page. Right there. Yeah. So այս վերջի մի քանիսը կիսվել ենք լեկցիայի ընթացքում, խոսքի ընթացքում, նաև ունենք ես նախադասություններ, այսինքն նախադասություններ, որոնք սկսվում են ես բառով. And this is to assist students in expressing themselves in a healthy way to each other. Եվ սա օգնում է աշակերտներին, որ կարողանան առողջ ձևով արտահայտվեն ուրիշ հասակակիցների. Okay, if you scroll down. And in cases where students do make poor choices, այն ժամանակներում, երբ աշակերտները վատ կամ ոչ լավ որոշումներ են կայացնում կամ ընտրություններ են անում, it's important to assist them in reflecting on those choices. Կարևոր է իրենց օգնենք, որ այդ որոշումների եւ ընտրությունների մասին խորեն կամ մտածեն. So these two pages focus on developing social emotional awareness and making better choices. Եվ այս երկու էջերը կենտրոնում են սոցիալ հուզական զգայունություն կամ հասկացողություն եւ and
Miss the last one. And making better choices. Եվ as- ավելի լավ որոշումներ կայացնելու մեջ։ And the last few pages. Scroll down, please. There you go. This is for goal setting. Սա նպատակներ ստեղծելու համար է, To develop the skill for concrete goal setting and problem solving. սա կօգնի, որ ավելի հստակ ձևով նպատակներ ձևակերպեն եւ քայլերնալ միասին գրել։ And it can open the conversation for realistic goal setting. Բանը ավելի այն խոսակցությունը, որ իրացի եւ շոշափելի ձևով նայենք իրավիճակին եւ նպատակին։ Scroll, please. And this last one, just as the team ended on a positive note of resilience, is to build our identity and resilience in our students. Եվ այս վերջինը ինչպես խումբը վերջացրեց դրական կետի վրա այդ դիմացկունությունն է եւ սա օգնում է որ մեր աշակերտները իրենց պատկերը հասկանան եւ այդ դիմացկունությունը իրենց մեջ ավելի զարգացնեն։ Any questions? Հարցեր կան։ Հուսով եմ, որ այս գրքույկը օգտակար կլինի ձեր աշակերտների համար։ Շատ մերսի Անա։ Մենակ բառը որ գալիս է ինձի մալադեց։ Շնորհակալություն, իսկապես հայերեն ունենալը դա մեծ բան է։ Ասել որ Անան իր մամայի հետ ամենը թարգմանել է։ Փոխանցեմ։ Շատ մերսի։ Շնորհակալություն։ Եվ drive-ի մեջ որ տեսնեք կա նենցպես որ կարող եք դուք edit անեք։ So եթե մի բան պետք է փոխեք Անա ճիշտ է, չէ՞։ Իրենք Այո, սա PDF-ն է, Word document-ն էլ կա, որ կարող եք Word document-ը մի քիչ formatting-ը ճիշտ չի, կարող է մի քիչ ավելի աշխատանք լինի ձեր համար փոխելու, բայց PDF-ը կարծում եմ ավելի հիմիկ բանով, մի քիչ ավելի տպած ավելի accurately ճիշտ։ Ոնց ճիշտ է։ Շատ լավ։ Հիմա բացենք հարցումների, եթե տաթևի կամ նայներ։ Երկու հարց ունենք, հիմա ես կընթերցեմ հարցերը, առաջին հարցը Սոցիալ հուզական ուսուցումը ներառված է որպես առանձին դասընթաց դպրոցում, թե ներառված է այլ դասընթացների մեջ եւ տարբեր ուսուցիչներ կիրառում են այս բաղադրիչները իրենց դասընթացների ընթացքում եւ հարաբերությունների մեջ։ Կարծում եմ կուզենանք անգլերենով թարգմանվել։ Will you translate, Rebecca? Definitely. So social emotional learning, is it integrated as a separate class in the classroom? Or is it integrated through different classes, through different teachers, and in different forms during all classes and in relationships with each other? Okay. And just adding, is the social learning, social emotional learning has separate class, I mean has curriculum, and it teaches as a separate course in the curricula. Okay, հասկացանք, շատ մերսի. I will answer first, and if anybody else wants to add. So it could be either, but let me explain. It could be school-based, classroom-based, or individual. Երկուսն է կարող լինի ավելի դպրոցական հիմքով, կարող լինի ավելի դասարանի հիմքով եւ կարող ավելի լինի անհատականի հիմքով։ Okay, մի քիչ բացատրեմ, օրինակ, եթե դպրոցական հիմքով եղնի, ավելի շատ տնօրենը պետք է
ինքնել ուզենա եւ բոլոր աշակերտները, բոլոր դասատուները նույն ձևի այդ curriculum-ը պիտի օգտագործեն, չէ՞։ Ամենալավը այդպես կեղնի, որ բոլոր աշակերտները նույն խոսքերն են ասում, նույն feeling-ների մասն են խոսում եւ consistency կա։ Եթե այդտենց չի կարող եղնի, of course նենց դասատուներ կան, որ ավելի ուզում են անեն, մյուսներն էլ չեն ուզում, so որպես հոգեբան կաշխատեք նրանց հետ, որ կուզեն, եւ ավելի կեղնի classroom based դասարանի մեջ, եւ այդտեղ էլ կարող եք ինչպես հոգեբան individual, sorry, բառը չեմ հիշում անհատական, ավելի անհատականորեն։ Yeah, so չեմ եթե հասկացաք կամ ավելի բացատրենք, Թինա, Անի, եթե ուզում եք մի բան ասեք ավել։ I was going to add that depends on the program that you choose. There are some programs that it's you can do it once a week, 20 to 30 minutes. We're talking about a topic like mindfulness or kindness. Ուզում եմ ասել, որ նաև կապ ունի եւ կախված է թե ինչ ծրագրով եք այս սոցիալ հուզական ուսուցումը օգտագործում, օրինակ կա որ շաբաթը մեկ անգամ 20-ից 30 րոպեով կարող եք օգտագործել կենտրոնանալով թե ինչպես կա մոտորեն ներկա լինել կամ այլ ուրիշ բաներ. And then there's other tools that we talked about today that's in the classroom and it's available to use at any time. It's part of the ongoing instruction. Նաև ուրիշ գործիքներ կան, որ այսօր խոսեցինք նրանց մասին, որ կարող եք ամեն օր օգտագործել դասի ընթացքում. It could also be applied to everyday lessons, everyday activities. Like if they're reading a book, a literature, and it invokes some type of emotion in the class, the teacher can use that as a way to get students to talk about their own feelings. Նաև կարող ենք առօրյայում օգտագործել. Օրինակի համար, եթե աշակերտը կարդում է ինչ-որ գիրք, գեղարվեստական գիրք, եւ զգացմունք է ունենում, ուսուցիչը կարող է այդ առիթը օգտագործել, որ զգացմունքները քննարկել, կիսվել եւ այլն. Like the teacher will role model and then the students will follow. Ուսուցիչը օրինակ կծառայի եւ հետեւաբար աշակերտներն նույնպես կարտահայտվեն. Ուրիշ հարցում կար։ Շատ լավ, եւ երկրորդ հարցը, շնորհակալություն են հայտնում կարևոր թեմային անդրադառնալու համար։ Հասկանալի է, որ համադպրոցական մակարդակում կիրառելու համար պետք է բոլոր ուսուցիչները վերապատրաստվեն, եւ այս գործընթացի հիմնական կրողը դառնում է ուսուցիչը։ Կկիսվեք այն փորձով, թե ինչպես է իրականանում ձեզ մոտ ուսուցիչների վերապատրաստումը, ովքեր են իրականացնում վերապատրաստումները, կան վերապատրաստման պատրաստի մոդուլներ եւ որն է դպրոցի հոգեբանի գործառույթը այս գործում. So I'll go ahead and translate that three-part question. Do you want me to take it part by part or do you want me to go through all of it at once? Just go through all Do you of have it in front of you on the chat? If you can go through all of it. Okay. So they said thank you in the beginning and they understand the importance. Can you share a little bit through your experience? How do these realize in the retraining? Because clearly there's a need to be trained in this area. So how are teachers trained? Who does the training? And is there a set training model available? And also the last part, what's the role of the school psychologist in all of this? Wonderful questions. I can probably speak to it a little bit. Yes, կարող եմ մի քիչ խոսել այս մասին. I did it for one of my elementary schools, and it was a multi-step training process. Ես այս վերապատրաստումը արեցի դպրոցներից մեկի համար եւ զանազան քայլեր կային այս վերապատրաստման մեջ. So yes, first you, as a school psychologist, you would want to train all of your teachers. Առաջին քայլը որպես դպրոցական հոգեբան պետք է վերապատրաստես բոլոր ուսուցիչներին. And then there's also a parent portion where the parents or families that are involved, you can do a training for them as well.
Եվ նաև վերապատրաստում կա կամ պատրաստում ուսուցանում կա ծնողների կամ ընտանիքների համար, այն ընտանիքները կամ ծնողները, որ դեր ունեն, նաև because it helps when parents understand some of these concepts as well so that they can use them at home. որովհետև օգնում է եւ դրական արդյունք է ունենում, երբ ծնողները նաև հասկանում են այս ընթացքը եւ կիրառում են դա տան մեջ. And then for doing the curriculum, I personally went in once every 2 weeks into the classrooms and did them myself. Եվ այս մոդուլը սովորեցնելու ես ինքս գնացի 2 շաբաթը մեկ եւ սովորեցեցի կամ վերապատրաստեցի այս ուսուցիչներին. But I also gave resources for the teachers to do when I'm not there. Բայց նաև ուսուցիչներին ռեսուրսներ փոխանցեցի, որ նրանցով զբաղվեն, երբ ես ներկա չեմ. And with my experience, there were definitely some teachers that were very interested in doing the instruction. Իմ փորձում հաստատ կային ուսուցիչներ, որոնք շատ հետաքրքրված են եւ փորձում են կիրառեին այս այն ինչ որ սովորեցինք միասին. And there were some teachers that were very happy that I was there and they can sit back while I did the lesson. Եվ նաև ուսուցիչներ կային, որ այսպես ասած առիթից օգտվեցին եւ ոչ միայն չարեցին, որ ես ուսուցանի այդ ընթացքը. So it just depends on the school and the teachers overall. Ուրեմն ավելի կապում ունի եւ դպրոցի հետ եւ այն ուսուցիչները, որ ներկա են գտնվում եւ մասնակցում են. But I do think that whether you do the lessons yourself as a psychologist or you train your teachers, you will play a very important role in the teaching of social emotional learning. Բայց կարծում եմ երկու դեպքում թե որպես դպրոցի հոգեբան դու սովորեցնես կամ թե դու ներկա լինես եւ այդ ամենը օգնես որ կիրառեն կարևոր դեր կունենաս այս սոցիալական հուզական ուսուցումը փոխանցելու եւ ներառելու դպրոցներում. I would like to jump in to add something. I think that you are going to really enjoy Thursday morning's presentation because a lot of what will be presented to you is information you can actually take and utilize in the schools. Ես եկուզեմ մի քանի բան ավելացնեմ, շատ ուրախ եմ եւ գիտեմ որ շատ կսիրեք եւ շատ կհավանեք 5 շաբթի օր լեկցիան, որովհետեւ իսկապես կկարողանաք գործիքներ վերցնել եւ սովորել, ընկալել, որ կարողանաք օրոյայում ներառել ձեր աշխատանքում. Կարծում եմ կօգնի. Ուրիշ հարցում կար? Ես մեկ հատ հարց ունեմ. I would love to know from the participants if they work with principals who they think would be on board or not. I'd love to know what the resistance would be, or if at this point, given the circumstances within Armenia, if principals would be on board with social emotional support. So maybe if everyone can, I don't know, write something in the chat box. Ես կուզեի մասնակիցներից իմանալ թե նրանք ովքեր տնօրենների հետ աշխատում են արդյոք մտածում են որ իրենց տնօրենները ավելի բաց կլինեն սոցիալ հուզական ուսուցումը ներառելու դպրոցի մեջ կամ ավելի սովորելու կամ վերապատրաստելու այս ուղղությամբ թե խոշնդոտներ կլինեն եւ այլն խնդրեմ chat box-ում ձեր պատասխանները արձագանքները տեղադրեք ու մենք միասին նայենք Կարծում եմ մեր համար շատ օգտակար կլինի որ ավելի բարձ իմանանք principalների հետաքրքրությունը այս թեմայով
And maybe they can also speak to it if they don't want to write it in the chat box. If եթե չեք ուզում գրեք, կարող եք նաև ասել, կներեք, միջև գրում են կամ բան են անում, ես մի հարց ունեի պարզաբանով, այսինքն ես ճիշտ եմ հասկանում, որ առանձին մոդուլ կուրիկուլայի մեջ, որպես այդպիսին մոդուլ չկա, սա ուղղակի ուղեկցող գիտելիք է, որը ուղեկցում է երեխաներին ուսուցման ընթացքում, այսինքն այսպես առանձին մոդուլ, որպես այդպիսին կուրիկուլայի մեջ չկա, օրինակ public դպրոցների համար ենթադրենք. So it's not a standalone curriculum or a standalone that's being taught, for example, in public schools or other settings. There are programs that are standalone curriculums. Yes. Կան ծրագրեր, որ առանձին լինում է, որպես մոդուլ կամ դաս, որ դասավանդվում է. It depends on the school district if they chose to implement it. Դա է ուզում հարցնել, կախված է նաև դպրոցից, հա, երևի private է, թե public դպրոց է, հա, երևի նաև Ավելի քիչ private կամ public, բայց ավելի որոշում է, որ դպրոցը կամ այդ ռայոնի դպրոցները որոշում են. Yeah. Okay. Even here in the United States, it's not easy to convince the principal or the whole school district to have a social emotional curriculum. Նույնիսկ ստեղ Միացյալ Նահանգներում այդքան էլ հեշտ չէ համոզել տնօրենին, որ այդ մոդուլը որպես առանձին ներառել դասերում. Գիտեք ինչ եմ հարցնում, որովհետև նախկինում փորձ ունեցել եմ դպրոցում աշխատելու, նախկինում խնդիր կար ժամանակի մեջ տեղավորվելու, որտեղ դասեր էին տարբեր subject-ներից, հա, երեխաների օրը չէր բավարարում դրա համար, էլի, եթե պարտադիր է, պարզ է, որ ինչ որ ժամանակ դրան հատկացվում է, եթե չէ, Դա շատ դժվար է, որովհետև պետք է լրիվ օրը փոխվի եւ շատերը չեն ուզում։ Շատ դժվար է։ Այստեղ ունենք արձագանք։ Լուսնե ջան, կասես, կկարդաս։ Ինչ որ մեկ ուզում եք մի բան ասել, երևի լսենք։ Հա, Թամարան կապես ուզում էր։ Թամարա ջան ստացվեց միացնել։ Եթե լսում եք ինձ։ Մի փոքր ցածր է ձեր ձայնը, եթե խնդրեմ մոտ գալ մի Եթե այսպես ասեմ, ավելի լսելի կլինի։ Շնորհակալություն, ես շատ կարճ ասեմ մեր փորձառության մասին։ Մենք աշխատում ենք գյուղական համայնքների հետ եւ բնականաբար այնտեղ շատ քիչ են դպրոցի հոգեբանները եւ մասնագետները։ Անցյալ տարիների ընթացքում փորձեցինք շատ կարևորում ենք այս թեման եւ փորձեցինք աշխատանք տանել հուզական ինտելեկտի ակումբների տեսքով, որովհետեւ իրականում հիմնականում նույն խնդիրներն են լուծում այդ ակումբը։ Շատ դժվար է տնօրենները շատ տարբեր են, տնօրենների կարծիքը տարբեր են, տնօրեններ կան, որոնք կարևորում են, տնօրեններ կան, որոնք չեն կարևորում, մանավանդ հաշվի առնելով, որ հոգեբանության մշակույթը գյուղերում դեռ նոր է սկսում զարգանալ, եւ քանի որ հասկացանք դրա կարևորությունը, այս տարի, եկող տարի, մենք ուզում ենք մտցնել ծրագիր մշակել, որով կվերապատրաստենք, ինչպես դուք ասեցիք, եւ ուրախ եմ, որ այդ հաստատման համար կվերապատրաստենք միայն տարրական դպրոցի ուսուցիչներին։ Մենք աշխատում ենք նաեւ մանկապարտեզների հետ եւ հիմա փոքրիկ մոդուլ ենք մշակում մանկապարտեզի երեխաների համար, հուզական ինտելեկտի զարգացման եւ չգիտեմ ինչ կստացվի։ Կարևոր մի կետ կա, որ մենք արդեն ունենք որոշակի փորձառություն մեր ուսուցիչների եւ դպրոցի տնօրենների հետ, պիտի փորձենք առաջարկել, որտեղ ես կարծում եմ, որ սա շատ կարևոր է անել համադպրոցական մակարդակով, որպեսզի բոլոր երեխաները օգտվեն սրանից։ Հիմա պիտի փորձենք անել, ինչ կստացվի, արդեն մեր ծրագրերը սկսելու ենք եկող տարվա հունվարից եւ շատ ավելի եմ կարևորում, մանավանդ գիտեք, որ վերջին իրադարձությունների ժամանակ շատ են ստրեսոգեն գործոնները
Եվ երեխաները առավել եւս քան հիմա եւ ուսուցիչները կարիք ունեն նմանատիպ տեխնիկաների, գործիքների, այնպես որ ես սիրով կկիսվեմ, երբ որ մենք սկսենք աշխատանքները, նաեւ շատ սիրով կօգտագործեմ այն բոլոր գործիքները, որ ներկայացրել եք, կարծում եմ շատ օգտակար կլինի մեզ համար, կփոխանցենք մեր հոգեբաններին եւ ուսուցիչներին, եւ եթե հնարավոր է կապի մեջ լինել եւ խոսել հետագա հաջողությունների, դժվարությունների, մարտահրավերների մասին սիրով կկիսվեմ ձեզ հետ։ Եվ այսքանը, որպեսզի շատ երկար չխոսեմ։ Շատ մերսի։ Անպայման։ Մենք էլ կուզենք, շատ մերսի, որ կիսվեցիք։ Այստեղ նաև գրել են, որ այդ դպրոցից են գրել, որ տնօրենությունը բաց է, խնդիրը տեսնում են առանձին ժամեր ունենալու, քանի որ երեխաները բավականին ծանրաբեռնված են դասաժամերով եւ իրենք հարմարվում են եղած դասացուցակին։ Նաև ներքևում գրել են, որ տնօրենը բնույթով կազմակերպիչ է, բայց ուսուցիչների հետ աշխատանքում ցավոք հաճախ բախվել եմ նրանց կողմից դրսևորվող հակադրության հետ ուսուցիչների մեծ մասը համոզված են, որ իրենց կոչումը միայն գիտելիք տալն է։ Եվ կա նաև երրորդ կարծիքը, կարծում եմ ավելի ուրախ կլինեն եւ համագործակցող սոցիալ հուզական ծրագիրը ճիշտ կիրառելով դպրոցում, շնորհակալություն ձեզ նման լայնածավալ վերապատրաստման համար, որոնք տարբերվում են մեր Հայաստանի վերապատրաստումներից։ Այս 3 պատասխաններն են։ Կարիք կա, հա, թարգմանելու Ռեբեկա ջան։ So, do you want me to go through all 3 of them? I understood most of them, but I think the last one, Rebecca, if you could do the last one. Sure, and I'll do the for the second one too. So basically, the principal is an organizer and has a tendency to go against what the teachers say. The teachers are kind of more removed and feel like they only teach, and that's where it kind of stops. So we see a lot of that lack of relationship. So Yegrort Ani Gurata Sukoyan Ani Gurati Mech, if I may, sorry, interject a little bit. That's doing Avali at Usutishneri of Ashakirtneri Haraberuchina Avali Batsakaya. Once word Samanapake Mian Giterik Pohansel, Yevoshte at Apahovotuna, Vestahotuna, at Haraberakan Shapuma, Sterzel, Dasarani Michavairum, Vore հոգեբանական հասունության, սոցիալ հուզական հասունության շատ կարևոր զարգացման կետ է այդ վստահությունը, որովհետև որ տեսնում ենք մեր պահանջները, այդ պատկանելիությունը, ապահով լինելը, հոգեպես ապահով լինելը շատ կարևոր հիմք է, որ մենք հանգստանանք եւ հանգիստ լինենք, ոչ թե այդ անհանգստության կամ ստրեսային մեջ գտնվենք։ Ուղղակի այդ կետը ուզեցա ես որպես հոգեթերապևտ այդ ավելացնեմ։ And the third one, they think that the principal would be really open to incorporating this in their school specifically. And they're thankful and hope and really happy to have the opportunity to have a training or a seminar such as this because it's really different than the ones that they have in Armenia. So this one is pretty hopeful. Great. So Narne, I think Okay. Ես մի բան ուզում եմ ասել, որ ես կարծում եմ ուղղակի, որ երևի որտեվ իրոք մեծամասնության համար Հայաստանում ուսուցիչները իրենց առաքելությունը տեսնում են միայն գիտելիք փոխանցելը, իրանք այդպես են տեսնում, ու միգուցե կարելի է իրանց վերապատրաստման ընթացքում շատ շեշտադրել, որ այս կոմպոնենտի արկայության դեպքում երեխաները ավելի լավ կյուրացնեն այդ գիտելիքը։ Ինձ թվում է երևի իրանց կարիքներից պետք է գանք, որ իրանց մոտ դիմադրություն չլինի, որ հասկանանք, որ իրանք հասկանան, որ դա շատ կարևոր է իրանց նպատակի համար։ Երևի թե սենց շեշտադրումներ կարելի է շատ անել։ Եվ կարծեմ շատ օրենքները։ Oh, go ahead, sorry. No. Կարծում եմ շատ ուսուցիչները վախենում են որովհետև կարող է կարծում եմ իրենք չեն իմանում, բայց հոգեբանի օգնությունով կարող ենք իրենց շատ օգնել։ Ես մտածում եմ երևի լավ կլինի համասարանում իրենց ծրագրի մեջ սա լինի,
որ կարևորությունը համասարանի այդ իրենց ծրագրից սովորեն նախքան դասարաններս մտնելը։ Բայց այդ արդեն մեր ձեռքը չի։ Եվ նորն ուզում ասեմ, որ maybe we should have the presentation to the administrators, the principals, the board directors, whoever is in the top who makes the decisions, because it seems you need to convince them first, and then they can make the changes on a school level. I wanted to add, նույն դժվարությունները մենք ստեղ ենք ունենում։ Ու շատ երկար է տվել, որ ստեղի ծրագրերը փոխելու։ Դասատուները ձեր ասածով շատ են սկզբից դժվարանում, որ իրանց ոնց որ աշխատանքը ուսումն է, ինչի պիտի ասիկ փոխեն։ Այդ տարբեր ոնց որ system levels, there's the individual school level, the district, and then legal. There's educational codes. U մինչև այդ բոլորը չի փոխվել, մենք այդ դասարանում տարբերությունը չենք տեսել, մինչև տնօրենները եւ դասատուները ոնց որ իրանց այդ կարգերը չեն փոխել։ Եվ այդ երեք սահմանները կամ երեք աստիճանները ավելի ճիշտ, մեկ դպրոցն է, առաջի դպրոցն է, ռայոնի ավելի աստիճան է եւ ավելի օրենսդրական կառավարումը, թե ինչն է օրենքի մեջ մտնում, դասավանդել, փոխել եւ այլն։ Եվ ճիշտ ասած շատ կապ ունի funding, փողի funding. So մեր դպրոցներում էլ եթե օրինակ district-ը դպրոցին հոգեբանին չի գալիս funding-ը, so մենք չենք այդ որոշումը օգտագործում։ Գնա principal-ին չէ, տնօրենին։ Տնօրենը եթե չի նույն միտքը չի, որ social emotional learning կարևոր բան է, որ curriculum-ի մեջ եղնի, չի պետք է առնի այդ curriculum-ը, որտեղ թանկ է, ամեն դպրոց որ առնում այդ curriculum-ը փող է տալիս։ So եթե տենց չեղնի, արդեն մենք որպես հոգեբան, ինչ որ կարողանում ենք իրար workbook-ներ ենք սարքում, packet-ներ ենք սարքում, դասատուների հետ ենք աշխատում, so մենք էլ նույն բանը ստեղ կա։ Կարծեմ Նարինեի կարծիքը, որ համասարանից սկսի ամենալավ բանն է, բայց Այդ կարող ենք, Նարինե ջան, դա կարող ենք, որովհետև հոգեբանություն դասավանդվում է այն ֆակուլտետներում, այն ուսանողները, ովքեր որ ընտրում են մանկավարժի որակավորում, դասատուի որակավորում, կոնկրետ ես հիմա մեր համալսարանի մասին եմ ասում, ու կարելի է վերանայել հոգեբանության առարկան, ու այնտեղ անպայման լինի առանձին կոմպոնենտ, առանձին բաժին, Մինչև այդ ինչքան որ մենք կարող ենք կանենք ձեզ հետ եւ շատ շնորհակալ ենք որ բոլորդ մեզի այստեղ եք եւ մեր հետ ծանոթացանք եւ կարծում եմ շատ երկար տարիներով իրար հետ կաշխատենք Ուրիշ հարցում կար Մի բան գրեցին ուղակի, չէ, Տաթև ջան։ Գրեցին ուղակի, որ եթե նախադպրոցական տարիքի հետ կապված առանձին բաներ լինեն, անպայման տեղեկացնենք դրա մասին։ Ու այլ հարցադրումներ ոնց որ չունենք եւ շնորհակալություններն են։ Տաթև ջան, մանկապարտեզ է խոսքը։ Հա, նախադպրոցական հաստատություն մանկապարտեզներն են։ Մանկապարտեզ։ Okay։ Ուրեմն չմոռանաք 5 շաբթի առավոտ ժամը 9-ին։ Նորից կտեսնենք։ Շատ մերսի բոլորին։ Շատ լավ։ Երևի ավարտենք նորից եւս շնորհակալություն եւ Նարինե Խմիչյանին եւ մեր բանախոսներին, Լիլիթին, Անին, չեմ տեսնում հիմա, կներեք, Ռեբեկան, հա։ Տինան, Ռեբեկան,
Թինան, հա, Թինա, շնորհակալություն եւ նաեւ ես ուզում եմ Լուսինեին ու Տաթևիկին շնորհակալություն հայտնել կազմակերպելու համար, բոլոր այս կողմերը նախապես պլանավորելու, կարծում եմ շատ հաջող են ընթանում մեր այս հանդիպումները ու սպասենք շարունակությանը։ Շնորհակալություն։ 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 Շնորհակալություն։